Քեզ գտար առաջին կադրում, ուրեմն այս վիդեոն քեզ համար է։ Ողջույն։ Եթե չլինի ծուլությունը, մենք կյանքում ավելի շատ հաջողությունների կկարողանանք հասնել։ Ծուլությունը ոչինչ չանելու, ոչ մի ջանք չներդնելու պասիվ վիճակ է։ Ծուլությունը երբեմն կարող է հաճելի լինել։ Այնուամենայնիվ, եթե ոչինչ չանելու ցանկությունը մեծանում է, անհրաժեշտ է հաղթահարել։ Արդյունավետ աշխատանք կատարելու կարևոր նախապայմաններից մեկը հենց ծուլության հաղթահարումն է։ Ես կներկայացնեմ այն ձևերը, որոնցով ինքս եմ հաղթահարում ծուլությունը, ինչպես նաև ուրախ կլինեմ լսել ձեր տարբերակները։ Մեծ հանձնարարությունները փոքր գործողություններ դարձրու։ Հաճախ մենք վախենում ենք սկսել մեծ հանձնարարությունները, քանի որ ենթադրում են, որ այն մեզնից կխլի շատ երկար ժամանակ։ Եթե մենք վերցնենք մեծ հանձնարարությունը և այն վերածենք փոքր գործողությունների, մենք կթուլացնենք այն ներքին դիմադրությունը, որը զգում ենք մեծ հանձնարարությունները տեսնելու ժամանակ։ Օրինակ, եթե պիտի գրենք տարեկան հաշվետվություն, մենք կարող ենք տարեկան հաշվետվությունը վերածել փոքր եռամսյակային հաշվետվությունների, այդպիսով հեշտացնելով մեր գործը։ Մեր ենթագիտակցությունը հասկանում է ավելի փոքր գործողություն և մենք կարողանում ենք սկսել։ Հաջորդ ձևը, որի միջոցով կարողանում եմ հաղթահարել իմ ծուլությունը, դա մոտիվացիան։ Որոշ պարագաներում մեր ծուլության պատճառը մոտիվացիայի բացակայությունն է։ Նախ պետք է պատկերացնել, թե ինչ կփոխի մեր կյանքում այն գործողությունը, որը ցանկանում ենք իրականացնել։ Օրինակ, եթե դու ունես ցանկություն գտնել ավելի բարձր վարձատրվող աշխատանք, որտեղ պահանջում է լեզուների իմացություն, դա կարող է լինել քո լեզուներ սովորելու մոտիվացիան։ Հաճախ այն պատկերացումը, թե ինչ ենք ցանկանում դառնալ և ինչի ենք ցանկանում հասնել, մեզ դրդում է գործելու։ Արդյունքների մասին մտածելով, մենք հաղթում ենք այն ծուլությունը, որը ունենք տվյալ պահին։ Հետաձգում։ Խուսափիր հետաձգելուց սա ծուլության ամենատարածված ձևերից է։ Եթե դու ունես անելիք, ապա ինչի այն թողնել վաղվան, ծանրաբեռնելով ուղղակի դրա մասին մտածելով։ 5 վայրկյանի մեթոդը։ Եթե քո մոտ միտք առաջացավ որևէ բան սկսելու, դա արա 5 վայրկյանների ընթացքում։ Այս մեթոդը ես շատ եմ օգտագործում իմ ծուլությունները հաղթահարելու համար։ Օրինակ, երբ ձեր մոտ որևէ լավ գաղափար է առաջանում, ձեր մարմինը անմիջապես սկսում է հակասել, հիշեցնում է, թե ինչքան անելիքներ և հանձնարարություններ ունեք։ Սակայն, եթե դուք օգտագործեք այս 5 վայրկյանի մեթոդը և անմիջապես քայլեր ձեռնարկեք ձեր գաղափարի շուրջ, շատ հավանական է, որ ձեր գաղափարը կդառնա իրականություն։ Եթե ձեր մոտ գաղափար է առաջացել սկսել որևէ բիզնես, դուք կարող եք համացանցում փնտրել ձեր մրցակիցներին, տեսնել արդյոք կա գաղափարը իրագործողներ, թե ոչ։ Վերջին և այն ամենօրյա գործողությունը, որ ես անում եմ ծուլությունը հաղթահարելու համար, դա անելիքները նախապես գրի առնելն է։ Անհրաժեշտ է առավոտյան գրի առնել այն բոլոր անելիքները, որ պլանավորում ենք իրականացնել օրվա ընթացքում։ Եթե դու աշխատում ես, ապա փորձիր բացի աշխատանքային հանձնարարությունից գրի առնել նաև այլ անելիքներ։ Օրինակ, սպորտով զբաղվել, գրի առնել լեզու սովորելու ձեր գրաֆիկը։ Ծուլության հաղթահարումը կազմված է մի շարք ամենօրյա գործողություններից։ Երբ դու վերջապես որոշում ես գործել պասիվ նստելու փոխարեն, դու դրանով մեծացնում ես հաղթելու նպատակներիդ հասնելու և կյանքդ բարելավելու հավանականությունը։ Մի սպասիր վաղվան, մի սպասիր հարմար պահին, սկսիր հիմա։ Իսկ ես մեկնաբանություններով սպասում եմ ձեր մեթոդներին, թե ինչպես եք դուք հաղթահարում ծուլությունը։ Եթե դու ցանկանում ես գրքին տեսնել նմանատիպ վիդեոներ, ապա կարող ես բաժանորդագրվել արիքին։